Բարի լույս բարեկամներ, այս առավոտ կանդրադառնանք ԱՄՆ-ում ամենից շատը քննարկվող թեմային՝ զենքի ազատ վաճառքի մասին օրենքներին։ Ինչպես գիտեք, վերջերս Ֆլորիդայի դպրոցներից մեկում զինված հարձակման հետևանքով տասնյակ մարդիկ զոհվեցին։ Սա կարծես համբերության վերջին կաթիլը լիներ զենքի դեմ հանդես եկող մարդկանց համար։ Դիտենք տեսանյութը։ Հազարավոր ուսանողներ ԱՄՆ-ի տարբեր նահանգներում դիմում են փաստաբանների և խորհրդականների, ծանոթանալով զենքի վաճառքի մասին գործող ներկայիս օրենքներին։ Նրանց խորապես հուզում է երկրում հոգեկան խնդիրներ ունեցող անձանց հարցը և հատկապես ավտոմատ հրազենի վաճառքի վերաբերյալ գործող ներկայիս օրենքները։ Ֆլորիդայում հավաքվածները իրենց հրաժեշտի խոսքն էին ասում զինված հարձակման հետևանքով զոհված իրենց երեխաներին, քույրերին, եղբայրներին և համադասարանցիներին։ Նրանց համբերության բաժակը լցվել է։ Ուսանողները, նրանց ծնողներն ու ուսուցիչները միավորվել են այս հարցակումներին վերջ դնելու գաղափարի շուրջ։ Նրանք պայքարում են երկրում նոր օրենքների սահմանման և զոհերի հիշատակը հարգելու համար։ Զենքի ազատ վաճառքի դեմ սկսած ուսանողների այս պայքարին որոշել են միանալ նաև Ջորջ և Ամալ Քլունիները։ Մանրամասները տեսանյութում։ Ջորջ և Ամալ Քլունիները հայտնել են, որ 500 000 դոլար կտրամադրեն զենքի ազատ վաճառքի դեմ պայքարող ուսանողների ջանքերին։ Զույգը ոչ միայն գումարային օգնություն է առաջարկում ոտքի երած հազարավոր ուսանողներին, այլ նաև հայտնել է, որ կմասնակցի նրանց նախատեսած ցույցերից մի քանիսին։ Քլունիները հայտնել են, որ նրանց ոգեշնչել է Ֆլորիդայի դպրոցներից մեկում վերջերս կատարված հրազենային հարձակումից փրկված դպրոցականների քաջությունն ու զենքի ազատ վաճառքի դեմ պայքարելու ձգտումը։ Օփրա Ուինֆրին, Սթիվեն Սպիլբերգն ու այլոք նույնպես միացել են Քլունիներին, փորձելով օգնել երկրով մեկ ոտքի ելած ուսանողների պայքարին։ Հեռուստատեսային աստղ Օփրա Ուինֆրին և աշխարհահռչակ կինոռեժիսոր Սթիվեն Սփիլբերգը հայտնել են, որ իրենք կմիանան Ջորջ և Ամալ Քլունիներին և նույնպես յուրաքանչյուրը կնվիրաբերի 500 000 դոլար զենքի ազատ վաճառքի դեմ ուսանողների պայքարին։ Օփրան Թվիթերի իր էջում գրել էր, որ այս ուսանողները իրեն հիշեցնում են 1960 թվականին պայքարի դուրս եկած մարդու իրավունքների պաշտպան ակտիվիստներին, ովքեր նույնպես ասում էին, թե իրենց ձայները լսել կդարձնեն։ Այս հայտնիներին է միացել նաև DreamWorks Animation-ի հիմնադիր Jeffrey Katzenberg-ը, ով ի հավելում են գումարային աջակցության նաև ասել է, թե իր կնոջ հետ կմասնակցի ցույցերին։ Այս ցույցերը կոչվում են March for Our Lives, թարգմանաբար քայլարշավ մեր կյանքերի համար, և կոչ են անում փոխել զենքի ազատ վաճառքի մասին գործող ներկայիս օրենքները։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ձեզ հաջերի օր եմ մաղթում, ցտեսություն։